Ես, որ հիմա հնարավորություն ունեմ, կարող է լացեմ էլ, էլի, որովհետև անընդունելի է դա։ Չի կարող տենց բան լինի, որ դու մարդու հետ անձնական խնդիր ունենաս, քո պետության համար կարևորագույն նախագիծը տապալես, դու ասես, տեսար, Սարգսյան Հայկին տապալեցի։ Գլուխ գովաս, ասես տապալեցի, չկարացավ անի։ Բայց չես ասում, որ դու տալիս ես, քո բանակի աչքն ես հանում, քո զորակոչը կրիտիկական վատ վիճակում է։ Քո զորքի թիվը 44,000-ից 14 տարում իջել է 14,000։ Ասում եմ, եկեք միջոց ձեռնարկենք։ Ասում են, բան է։ Մեկի մեջը խոսում ես, Սարգսյան Հայկը բան է, իրա PR-ի համար անում։ Ինչ եմ իմ PR-ի համար անում։ Բանակի համար եմ անում։ PR-ի համար անելուց լինեի, 50 տարի կլինեի ես խմբակցության պատգամավոր։ Բայց ամենակարևորագույն հարցերը, որ բարձրացնում եմ, ինչի համար հարաբերությունները չէ փչանում դրա արդյունքում։ Նախարարների հետ, գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ հարաբերությունն է փչանում։ Բնականաբար, որ մարդու խնդիրների մասին խոսում ես, հարաբերությունն է փչանում։